Միտեղ միասին նայենք Հովհան Մաղաթանից 14-րդ գլխից Տիրոջ խոսքից և խորենք միասին Տիրոջ կամքի ու Տիրոջ ճանապարհների վրա։ Հովհան Մաղաթան 14-րդ գլխից պիտի ընթերցեմ նախ առաջին և երկրորդ խոսքերը, հետո պիտի ընթերցեմ 15-ից 23-ը, Հովհան Մաղաթան, 14-րդ գլուխ, 1-2 խոսքեր և 15-ից 23 խոսքերը. Ձեր սրտեր չխրովին, Աստծուն հավատացեք, ինձ էլ հավատացեք, իմ օրոստումը շատ բնականոններ կան, ապա թե ոչ ձեզ պիտի ասեի, հիմա գնում եմ և ձեզ տեղ եմ պատրաստում, ու եթե գնամ և ձեզ տեղ պատրաստեմ, նույնս կգամ և ձեզ մոտ կվերցնեմ, որպեսզի ուր ես եմ, դուք էլ իմ հետ լինեք։ Ու ես ուր գնում եմ, չգիտեք, թե ճամփան գիտեք, թե ուր եմ գնում, գիտեք և ճամփան էլ գիտեք, և 15-ից 23-ը։ Եթե ինձ սիրում եք, իմ պատվիրաններս պահեցեք, ես էլ հորը պիտի առաջեմ և ուրիշ մի մխիթարիչ պիտի տա ձեզ, որպեսի հավիտյան ձեր հետ բնակվի։ Ճշմարտության հոգին, որ այս աշխարհը չի կարող ընդունել, որտեղ չի տեսնում նրան և չի ճանաչում նրան, բայց դուք ճանաչում եք նրան, որտեղ ձեր մոտ է բնակվում և ձեր մեջ պիտի լինի։ Ձեզ որ չեմ թողնի, կգամ ձեզ։ Մի քիչ ժամանակից հետո այլևս աշխարհը ինձ չի տեսնում, բայց դուք պիտի տեսնեք, որտեղ ես կենդանի եմ և դուք կենդանի պիտի լինեք։ Այն օրը պիտի իմանաք, թե ես իմ հոր մեջ եմ և դուք իմ մեջ եք, ու ես էլ ձեր մեջ եմ։ Եվ նա, որ իմ պատվիրաններս պահում է և բռնում է նրանց, նա է, որ ինձ սիրում է, և նա, որ ինձ սիրում է, իմ հորից պիտի սիրվի, ու ես նրան պիտի սիրեմ, և ինքս ինձ նրան պիտի հայտնեմ։ Ու դա հասրեց նա, ոչ իսկ արդարացին։ Տեր, ինչպես կլինի, որ դու ինքդ քեզ մեզ պիտի հայտնես և ոչ թե աշխարհին։ Հիսուսը պատասխան տվեց նրան և ասեց. Եթե մեկը ինձ սիրում է, իմ խոսքս պիտի պահի, և իմ հայրս նրան պիտի սիրի, և նրա մոտ պիտի գանք, և նրա մոտ օթևան պիտի անենք։ Ամեն։ Եկեք աղոթենք, մեր սրտեր բերենք Տիրոջ առաջ, Տիրոջ խոսքի առաջ։ Մեր Աստված, մեր Հայր, շնորհակալ ենք քո հավիտենական խոսքի համար, քո խոստումների համար։ Միայն ես հարթված արդեն բավարարը տեսնելու քո մեզ հանդեպ ունեցած սերը, ձգտումը, բնակվելու մեր մեջ, միասին, սիրելով մեզ, քայլելու մեր կյանքի ամեն իրականությունների մեջ, հորդորելով չխրովել, չվախենալ, չհանգստանալ, որտեղ դու մեր համար բնակարան ես պատրաստել, դու մեր համար կացարան, բնակության վայր, որտեղ մենք ու դու հավիտյան կապրենք, որտեղ ոչինչ ու ոչ ոք, այլևս չի խրովեցնի, այլևս չի խանգարի, չի վախեցնի, չի անհանգստացնի, ու չի լինի արարած երկնքում ու երկրի վրա, տեսանելի կամ անտեսանելի, որ կզատի մեզ քո սիրոց, որ Հիսուս Քրիստոսում է։ Բայց մեր միտքը սիրտը հասկանալու քեզ, քո ճանապարհները, մեր կյանքը, մեր ամելիքները, մեր ներգրավվածությունը Հիսուսի անունով, քո պարքի համար։ Ամեն։ Ամեն։ Ինչ լավ խոստում ես, թե դեր ասեց։ Գնալու եմ, թե պատրաստեմ գամ, որպեսի դուք իմ հետ լինեք, բնակվեք իմ հետ, իմ հոստանը շատ բնակարան գամ։ Նկատմեք ես հատվածը շատ ախոզում բնական, բնակվելու, բնականանի մասին, ես ու հայրը կգան կբնակվենք, օթևան կանենք, հա, ձեր բնակվելու մասին ախոսքը։ Իրականություն իրադրությունն է, վերջին ընթրիքն է, շատ է իրան կոչում են խորհրդավոր ընթրիք, շատ է կոչում են վերջին ընթրիք, թեև կարծում եմ վերջինը չի, որտեվ հլը ընթրիք կունենանք Տիրոջը։ Ամեն, ամեն, ամեն։ Հլը վերջին ընթրիք չկա իրական։ Ավելի ճիշտ այդ խորհրդավոր ընթրիք ասված, որտեվ իրոք շատ խորհրդավոր էր ընթրիքը, խորհրդավոր էր մի քանի պատճառով, նախ մտնոլորդն էր շատ խորհրդավոր, Հիսուսն էր իր ընտրյալներն էին, հատուկ մարդիկ են միայն, ինքը ընտրեց ում հետ լինի, այդ ընթրիքին, այդ վերնատանը, ճիշտ ասած տապանի մեջ Աստված ընտրեց, ովքեր պետք է լինեն, չէ՞ տապանում էլ Աստված ընտրեց, միայն դու, քո որդիները,
եւ քո հասները վերջ աստված մեն ասեց ճասած գնա տեսով ուսում կոնկրետ մարդ ու այստեղ ճիշտ ապանի նման խորթավոր փակ առանձին ընտանեկան հարազատ մտնոլորտում մարդիկ ովքեր երեք ու քես տարի միասին քայլել էին նեղություն դժվարություններ էին անցել ու տեղ ինքը այդ նույն ընթրիկում ասեց դուք նրանք եք որ միշտ իմ հետ եք իմ ամեն նեղությունների ու դժվարությունների մեջ ու նեղությունները դժվարությունները մոտեցնում են մարդկանց նկատել եք ճիշտ է շատերին հեռացնում են մեր կյանքից եւ որ մեր կյանքում նեղություն հայտնվում չէ միանգամից մի քանի մարդիկ շատն են հեռու մնան մեզանից այդպես է թե բայց շատ մարդկանց էլ մոտեցնում են մեզ ու իրականում մեզ պետք են նրանք ու մենք պետք ենք նրանց ովքեր նեղության մեջ են մեզ մոտենում ուրախության տենց հաջողության ձեռքբերման ժամը շատերն են ուզում ընկեր լինել հարազատ լինել խնամի քարուսանիկ լինել բայց այն նեղության ժամանակ է իրականում հարազատությունը ձևավորվում ու մեզ հարազատները պետք են հենց այդ նեղության ոչ թե լավորին մեջ են հարազատները իրականում արշեքը հա քաշը տղայինում ու հիմա այդ հարազատներով այդ փակ այդ մեր մտնոլորտում բայց նաև անորոշ տարօրինակ որտեղ թեև կար ակնկալիք որ ես այնչու բան լինելու է որտեղ հուսը խոսում էր ճամ մինչև այդ արդեն իրա որպես մարկարի ընդունել էին իշմեք այդ ծաղկազարդ կոչված այդ հատոնը որ ունենք իրականում այդ ժամանակ լտոն չէր ծաղկազարդը բայց հուսը դարձրեց իր մուտքով Երուսաղեմ ընդունեցին որ Գալիայից Հիսուս Մարգարենա գալիս, չէ՞, մեծ բան կար, շարժ կար, ուրախություն կար, ակնկալիք կար, ողջ քաղաքը շարժվեց, հասան մի բան կլինի, Հիսուսին որպես Մեսիային ընդունում, Մարգարեին ընդունում, մի բան պիտի լինի, ակնկալիք կար, որ որ Տեր ասեց, զենք ապետ, Պետրոս, ուստեղ երկուսը ունենք, ինչ էր տենց խանդավառված այդ սուրը, որտեղ առանց սուրի հեղափոխություն չէր լինի անել, առանց սուրի պայքար չէր լինի անել, ու ինքը պատրաստում էր պայքարի, ակնկալիք կար։ Ոչ մեկը չասեց, սուրը ինչ են կանում, չէ՞ որ Երանի հեզերի, Երանի խավարարների սուրը ինչ են կանում, միանգամից կա էր պատ էստեղ, հերիկա, հերիկա, ակնկալիք կար, մեծ բան, ես ամչո բանակովքել։ Բայց նաև հանկարծ Հիսուսը սկսեց խոսել իմ աղան մասին, որ շուտով մատնել է հետանցների ձեռքը և խաչվել է, մահանալ է, դա չէ մտնում իրանց ակնկալիքի մեջ, դա վախ դերեց, դրամար ասեց ձեր սրտը չխրովի, չխապրվեք իրան, մի վախեցեք, այդ խոսքեր ասաց, մի ընկճվեք, որտեղ նաև ընկճված միջավայր կա, խոսեց իրան դավաճանելում, ասին ձեզանից մեկ ինձ դավաճանելու, դեր մի տես եմ, իրեն խարմեցին իրան, մի կողմից ակնկալիքը կար ուրախության, ձերբերման, թագավորության, թագավորելու Հիսուսի հետ, ամեն բան կվերջանա, վերջ լավ ենք ապրելու, վերջ կվերջանա խնդիրները, մյուս կողմից հակառակը ոնց խաչվելու, ոնց դավաճանելու են, մեկը մեզանից մենք, օգնված է Սատանան ներկա էր, որտեղ հենց տվեց պատառը, Սատանան մտավ Հուդայի մեջ, Սատանան պիտի ընտեղ լիներ դառնալու համար։ Մի կողմից չարության ներկայություններ, վախի, անհանգստության, մյուս կողմից ակնկալիքը, պայծառ, լավ ապագայի, ճիշտ նմանա մարդկային կյանքի, ճիշտ նմանա Եդեմին, Եդեմում է, կար մի կողմից կյանքի ծառը, հնարավորությունը, ապահովությունը, Աստծո հետ քայլելը, մյուս կողմից կար օձը, կար Սատանան, կար գայթակղությունը, կար արգելված ծառը, ու մեր կյանքն էլ է ճիշտ այդպեսին, մեր կյանքում կան խոստումներ, ակնկալիքներ, լավ ավելին, չէ, մենք հավատում ենք Տիրոջը Տերը խոստացել է լավ բաների, ավելի լավ բաների, չէ, այդպես է, թե չէ, որ գալիք ավելի լավ ունելու քան ներկան ու քան անցյալը, ու կա այդ ակնկալիքը, իրաթագավորության ակնկալիքը, մանավանդ շտապույտ ակնկալիքը, որ ամեն ինչ կատարում, ամեն ինչ փոխում է, բան չի մնացել կարծես, որ Տերը գա, չէ, բայց մյուս կողմից կա անորոշությունը, վախը, չարություն կա աշխարհում, պատերազմ, գերիներ, կորուստ, ցավ, COVID, մահ, հիվանդություն, անորոշություն ու վախ կա։ Այդ երկուսն էլ նույն իրականության մեջ, նույն Տիրոջ հետ, նույն Տիրոջ շուրջը,
Մենք եթե կարողանանք ծածենք, օյ, կարողա ինչ-որ բան սխալ է, եւ կամ սա պետք է լինի, կամ նա պետք է լինի։ Եթե հավատացյալները ցավոք սխալ ընկալում ունեն, որ կյանքը պետք է, եթե ծիրոջը հավատում ենք, ծիրոջ հետ ենք, այն մյուսը վախ, անորոշություն, անհանգստությունը, ցավը, կորուստը պիտի չլինի։ Միայն ակնկալիքը, միայն պայծառ կողմը պետք է կյանքի լինի։ Բայց այդ խոնդրի ընթացքի ժամանակ հենց իր ներկայության մեջ կար է վախ, անհանգստությունը, կորուստի զգացումը, կորուստի կանխատեսումը, չասեփոստումը, ցավը, անորոշությունը, անհանգստությունը, ու մեր կյանքում էլ կա։ Դաման մարդիկ երբեմն ասում են, օ, եթե հանկարծ ինչ-որ փորձություն ունենա, ինչ-որ դժվարություն, ինչ-որ կորուստ եղավ, տեսնես, կարողա հեռացել է տիրոջից ինքը, կամ չգիտեմ, պետք է հեռացել իրանից։ Չէ, դա հենց տիրոջ հետ էին, տիրոջ ընտրյալներն էին, իր ուզածներն էին, բայց ներկա էր նաև սատանան, ներկա էր անհանգստությունը, հաջորդ քայլը կորուստն էր, մատնությունն էր, չգիտեմ, ծեծն էր, հյուսի, դատն էր, խաչելությունն էր, մահն էր, հենց հաջորդ քայլը։ Կարելի է հասկանալ այս մթնոլորտի մեջ, այդ հաղորդության մթնոլորտի մեջ, ինչ դասեր է նաև տեղը փոխանցում ես։ Հաղորդության շատ տարբեր մոտեցումներ կան, աստվածաբանական, նաև պրակտիկ համայնքներ կան, օրինակ հավատում են, որ երբ որ աղոթում են, միանգամից այրու, գին դառնում այրուն, հացը դառնում մարմին, ֆիզիկական, այրուն և ֆիզիկական մարմին։ Համայնքներ կան, որոնք հավատում են, որ ընդհանրապես դա խորուրդ է, հացը մնում է հաց, գինին մնում է գինի, և համայնքներ կան, որ հավատում են, որ դա պետք չի ընդհանրապես անել, և դա միայն հոգևոր ձևի ենք վերաբերում իրան ու վերջ։ Շատ տարբեր մոտեցումներ կան, մենք հավատում ենք, որ ինքը թե խորուրդ է, թե նաև իրականություն կան։ Մենք հավատում ենք, որ հացը ներկայացնում է մարմինը, բայց նաև հոգևոր իմաստով մենք հաղորդակցում ենք իր տիրոջ մարմնի հետ երկրականի ձևով, թեև հացին ենք, հաղորդահացն ենք ուտում, պես ասաց, կամ բաժակը ներկայացնում է իր հոգու ներկայությունը մեր կյանքում, ու մենք թեև գինի ենք ընկում գավաթից, բայց մենք նաև գերբնական ձևի հաղորդակից ենք իր կյանքին։ Այսինքն թե սիմվոլ կա դրա մեջ, թե խորհրդանիշ կա և թե իրականություն կա։ Ճիշտ է հաղորդության ժամանակ, ճիշտ է ընթրիքի ժամանակ այդ երկու իրականությունը կար։ Նրանք ովքեր շատ թեթև են վերաբերվել հաղորդությանը, պատժվել են, առաջի կոնթացում են կարդում 11-րդ գլխում, ինչպես է Պողոսը նկարագրում Կորինթոսում եղած հաղորդությանը սխալ վերաբերվելուն, և դրա պատճառով շատերը ցավագար էին, հիվանդ էին, ոմանք ննջում էին նույնիսկ, որտեղ տեղը խրատում էր, որտեղ չէին որոշում, չէին գնահատում, չէին արժևորում տիրոջ մարմին, և սխալ էին կազմակերպում, ուտել խմելու տեղ էր դարձել, և ոչ թե իրապես տիրոջը հաղորդակցելու և իրար հետ այդ հաղորդակցությունը տոնելու տեղ։ Ոմանք շատ չափից շատ են խստացնում նյութին, հացին կամ գավաթին ավելի մեծ արժեք տալով, քան իսկական մարմին եկեղեցում, Աստված ամենքի հետ։ Նույնիսկ անհավատներն են շատ անգամ գիտեք նման դեպքեր են եղել, որ անհավատներն են փորձել հաղորդության պես ինչ-որ բան անել, տոնել։ Մի նման հայտնի դեպք կա 1810 թվականին ա եղել, իհարկե, շատ մի չին դեպք կա, բայց հայտնի դեպք կա Ուիլմինգտոն քաղաքում, Նյու Յորքի նահանգում, հարուստ երիտասարդների մի խումբ, որոնք հղպացած այդպես ամեն ինչ փորձել էին, ամեն ինչ անում էին, ապրում էին անվայել կյանքով, իհարկե անհավատ և անաստված կյանքով էին ապրում։ Զապկի օրը, քանի որ ողջ այն ժամանակ համար Միացյալ Նահանգները հիմնականում քրիստոնեական էին, բոլորը գնում էին եկեղեցի տոնելու, զապիկը և վերջին ընթրիկը, այս երիտասարդների խումբը, իրենց Լեստեր Դենիելսոնով տենց ավակ կամ ղեկավարի ճակերտներով իհարկե առաջնորդությամբ տենց բան են կար, խնջուկ են կազմակերպում 12 հոգով, անունները ընտրում են հատուկ ենպես, որ համապատասխանի առաքյալների անուններին, ինքն էր այդ Լեստերը Հիսուսի դերն է խաղում, բայց իրականում անվայել, հարբելով, չգիտեմ,
վրախճանքից, վարճանքի մեջ, ավելի շատ փխծում են եւ չգիտեմ, վարճ եմ գտնում ասել, թե ինչ են անում այդ ժամանակ։ Ու երբ որ մի քանի ժամ անց բոլորը արդեն այնքան են չափեր անցել, չեն էլ զգում ինչ են անում, ես լեստերը գավաթը վերցնում եմ, որ մի կենաց է լասի հերթական, ու հանկարծ ցավից գոռում է, դեմք այլայլվում է, և անբնական ոչ իրեն եղող ձայնով հետևյալ բառերն ասում. Վեց ամսում բոլորը կմեռնեն։ Վեց ամսում բոլորը կմեռնեն։ Երկու անգամ կրկնում են, վախում են, բոլորը փախում են տները, հաջորդ օրը գտնում են Պետրոսին մեռած, վեց ամսվա ընթացքում բոլոր 12 հոգին մահանում են, ինքը Լեստերը փախում է մի նավի վրա ծովագնացության, որ հեռու լինի, և այդ նավի խոհարարը հետագայում պատմում է, որ Լեստերը պատմում է, թե ինչ է եղել այդ 6 ամիս առաջ և ինչու է ինքը հարուստի տղա լինելով գտնվում այդ նավի վրա որպես սովորական նավաստի, ու մեկ էլ հիշում է, որ 6 ամիսը լրացել է, բոլոր նավաստիները զարմացած նայում են իրան, ու ինքը նորից այդ այլայլված դեմքն է ստանում ու ուրիշ ձայնով լսում է, որ այսօր այդ օրն է, վերջին օրն է, ու մեկ էլ ճիչով նետում է իրան նավից դուրս ծովի մեջ, որպես տիրոջ ընթրիքը, այդ խորհրդավոր ընթրիքը չի կարելի անսուրբ բան ոչ վերաբերել։ Ալելույա, ամեն։ Գոյության ու կյանքի կարևոր խրապ ու դաս կա այնտեղ, կարևոր իրականություն կա։ Տեսնում դրանցից մեկի մասին խոսենք այսօր։ Ընթերցած իմ հատվածում 15-ից 23-րդ հատվածում 3 անգամ մի հատուկ բան շեշտվում է, տարբեր ձևերով, բայց նույն բանն է շեշտվում 3 անգամ։ 15-ից 18-ում, 21-ում և 23-ում Հիսուսը շեշտում է մի բան։ Ասում է, ով ինձ սիրում է, իմ պատվիրանները կպահի, ու ես կգամ, կամ ես ու հայրը կգամ, կամ Մխիթարի չի ինք ուղարկեն, ով իմ պատվիրանները սիրում է, հայրը կսիրի իրան, և ինքը իրեն կա, ես ինքս ինձ կհայտնեմ իրեն, ով ինձ սիրում է, իմ պատվիրանները պահում է, ես իմ հայրը կգամ, և ոթիվան կանք, կգնակնեն 23-րդ խոսքներ, 18-ում, որը պտի աղաչեմ ուրիշ Մխիթարի չկտա ձեզ, և որ չեմ թողի ձեզ, և սա նրա համար, որտեղ եթե մեկը սիրում է իմ պատվիրանները, սպահում է, եթե ինձ սիրում եք, պահեք իմ պատվիրանները, 15 խոսքներ։ Երեքի դեպքում էլ, եթե սիրում եք պահեք պատվիրաններս, կամ իմ խոսքը պահեք, կամ ովորին սիրում է իմ խոսքը պահումը, և դրան հատուցում կա, դրան արձագանք կա, մեկ հոգին կուղարկուին, որ կբնակվի ձեր հետ հավիտյան, մյուս, որ ես ինքս ինձ կհայտնեմ, և երրորդ ես և հայրը կգանք և ոթևան կանք, կամ կբնածանք։ Ինչի մասին խոսք է այստեղ։ Ճիշտ արծես Հուսամյան պայման է դրում, ինձ սիրել, և ինձ խոսքը պահել, և նա ինձ սիրում, ով ինձ խոսքը պահում։ Կարծես սիրել ոչ թե ուղղակի շուտ զգայական վերաբերմունքն է, թեև դա կարևոր է, կարծում սիրո մեջ զգայականություն կա, չէ՞։ Ամեն։ Կան այդ մնալ համաձայն են, չէ՞, որ սիրո մեջ զգայականություն կա։ Ամեն, որ ձեր ամուսին է, ձեզ ասում է, ես քեզ սիրում եմ, աղջիկ։ Այդ ծիծաղ ինչ է նշանակում, տենց եղել է, թե ուղղակի, հա, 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 տենց բա չի կարող։ Կամ ասում է, կյանքս ես քեզ սիրում եմ, այդ նույն բառերն են, մենակ աղջիկ ու կյանք հետ հետ հանեն, բայց զգայականությունը ավելի շատ բանափոխանցում կան զուտ բառերի արտահայտությունը։ Չէ, ի դեպ ասում եմ, հոգեբաններն ասում են, որ մեր խոսքի 75%-ը զգայականությունն է իմաստ փոխանցում, ոչ թե դուն բառերի իմաստը։ Մենք զգայականությունից ենք հասկանում, այդ էմոցիայից ենք հասկանում, ինչ նկատի ունենք։ Դաբար իրար հետ տարիներ ապրած ամուսինները այն մի ձայնի թրթիռից զգում են արդեն, չէ՞, ինչ նկատի ունենք իրականում։ Կողքից կարող մարդիկ չզգան ինչ նկատի ուներ, չէ, չհասկանան, բայց ամուսինը լավ կզգա, այն չէ՞, մի հատ երանգ, թեթև երևեջի երանգի փոփոխությունը կհուշի ինչի մասնակոսքը եղել։
Այս իրո մեջ կա զգայականություն, ու դեր ակնկալում է մեր զգայական սերի ավել, բայց տիրոչ համար սեր ավելին ական զգայականություն է։ Այս երեք դեպքում էլ խոսքը սպահի կամ պատվինաններից սպահի և դրա համար փոխհատուցումը կա, հոգին է գալիս, ինքին է հայտնում և գալիս ու բնակվում է։ Դեպ այս օթևը կօթևանենք կամ կբնակվենք բառը, մոնի բառը, ընդհանրապես երկու անգամ օգտագործված նոր գտականում, երկուսն էլ Հովհաննեսի մոտ, երկուսն էլ ես ավետարանում, երկուսն էլ նույն գլխում, առաջին երկրորդ խոսքում, որ Հորստանը շատ բնակարաններ կան, և երկրորդը հենց այստեղ, որ կգան կբնակվենք, բնակություն տանք։ Ճիշտ ինչպես Հորստանը բնակարաններ կա ու մեր աչքը այնտեղ է, չէ՞, որ գնանք և բնակվենք մեր Հորստանը, ամեն։ Այո, համաձայնում եմ։ Այդպես էլ իր աչքը մեր հետ է, գա ու բնակվի մեր մեջ։ Ինչպես մենք ընդեր ենք ուզում բնակվելու, այդպես ինքը մեր հետ, մեր մեջ է ուզում բնակվել։ Դա Հովհաննեսը հատուկ նույն բանը օգտագործում երկու դեպքում է։ Ինչ, եթե մի բան երեք անգամ շեշտված է սուր գրքում, ուրեմն ինքը խիստ կարևոր է։ Եթե ասած մի անգամ մի բան ասել, շատ կարևոր է, բայց եթե երեք անգամ նույն բանը կրկնել, հավատացեք, խիստ կարևոր է։ Ինչու՞ կարևորություն է այստեղ։ Ես ուզում եմ կարճ մի օրինակով հասկանանք ինչի մասն է խոսքը։ Աստծո մոտ միշտ կա քչի մեջ հավատարի մի օղին շատ ներդրվում սկզբունքը, դա սկզբունքը։ Այստեղ այդ սկզբունքի դրսևորումն է, եթե մենք ինձ սիրում այն խոսքը պահումը, ավելին կտրվի իրան, հոգին կտրվի իրան, ես ինքս ինձ կհայտնեմ իրան, որև կգան կբնակվենք իրան։ Եթե մենք ինձ սիրում ենք, այն քիչն է, այն մինիմալն է, այն առաջինն է, մեր կողմն է, և երկրորդը իր կողմն է, ավելին ամենով, հոգին տալու մեզ, բնակվելու մեր մեջ, հայտնելու իրեն։ Մենք ունենք մեր կողմը, Աստված ունի իր կողմը։ Մենք չենք կարող ակնկալել իր կողմը անելու, եթե մենք մեր կողմը չենք տալու, եթե մենք քչի մեջ չենք հավատարիմ, այդպես ասած, ավելին չի տրվում։ Հավատքից հավատք, զորությունից զորություն, փառքից փառքը, այս շարժումն է հավատքի մարդու համար, կյանքը դա մի աշխատավարձից մինչև մյուս աշխատավարձը չի։ Ամեն։ Աշխարհն է այդպես ապրում, մի ձեռքբերումից մինչև մյուս ձեռքբերումը։ Մենք ուրիշ փորձառության, ուրիշ կյանքի, ուրիշ սկզբունքի մարդիկ ենք։ Մենք մի հայտնությունից մեկ այլ հայտնության, մի փառքից մեկ այլ փառքի, ավելին փառքի, հա՞։ Ներկայության մի վերապրումից ավելի մեծ վերապրման գնացող մեր ընթացքը դա է, մեր արժեքն է դա, որտեւ Աստծուն է այդպիսին, Աստված այդ սկզբունքով, այդ արժեքով ապրում, ու հետաքրքիր մի շատ լավ օրինակ կա Եբրայցների թղթում, հավատքի գլխում, 11-րդ գլխում, Սապես սիրում են, չէ, Եբրայցների 11-րդ գլուխը, հավատքի գլուխը, իրոք շատ կարևոր լավ գլուխը, ու այն ինչ որ Հիսուսը ասեց, այդ սկզբունքի է նկարագիրը դրսևորումը, տեսնում ենք Պողոսը ներկայացնում է Մովսեսի կյանքի միջոցով։ Եկեք նայենք, Եբրայցների 11:23-29, հավատքով երբ ծնվեց Մովսեսը, իր ծնողների ձեռքով 3 ամիս գաղտնի պահվեց, որտեղ տղային գեղեցիկ տեսան և չվախեցան թագավորի հրամանից։ Հավատքով Մովսեսը երբ մեծացավ, չընդունեց Պարանի աղջկան որդի կոչվել, որտեղ ավելի լավ համարեց Աստծո ժողովրդի հետ չարչարվելը, քան թե մեղքի ժամանակավոր զվարճությունը վայելելը, և ավելի մեծ հարստություն համարեց Քրիստոսի նախատինքը, քան թե Եգիպտոսի գանձերը, որտեղ դիտելով սպասում էր վարձքի հատուցումին։ Հավատքով Եգիպտոսը թողեց և չվախեցավ թագավորի բարկությունից, որտեղ համբերեց, որպես թե անտեսանելիին էր տեսնում։ Հավատքով արեց զատիկը և արյունի սրսկվելը, որպեսի անդրանիկները սատկեցնող իրենց չդիպչի։ Հավատքով կարմիրծովից անցան, որպես թե ցամաքից, որի փորձը եգիպտացներ երբ արեցին, խեղդվեցին։ Ամեն։ Այս հատվածը Մովսեսի հատվածն է հավատքի, դրանից առաջ շատերի հավատքներ, Աբրահամներ, Հովսեփներ, մյուսներ, բայց հիմա Մովսեսն է։ Մովսեսի հավատքը սկսում է իր ծնողների հավատքից, իր ծնողները հավատքով 3 ամիս գաղտնի պահեցին,
Եվ իր ծնողների հավատքի պատճառով էր, որ Մովսեսը հավատացյալ մեծացավ. Կարևոր է ծնողները ձեր երեխաներին հավատացյալ մեծացնել. Սա ժառանգված հավատքն է, երբ որ ուրիշների այլոց, մեզնից առաջ Աստծո մարդկանց, մեր ծնողների, եկեղեցու, Աստծո մարդկանց, հայրենի, առաքյալների, հա, հավատքը փոխանցվել է մեզ, ժառանգությունն է ասել մեզ, մեզ իրան վկայել են, մենք իրան մասին կարդացել ենք, հա, դա մեզ փոխանցված հավատքն է ժառանգության, ու ինքը կարևոր է։ Մովսես այդ հավատքով, որը ժառանգել էր, որը նշանակում էր նաև իր անձնական որոշում ուներ, չէ՞, մենակ այն չէ, որ իր ծնողները հավատացյալ են, դրա համար էլ ինքը հավատացյալ էր։ Այսօր շատ հավատացյալ ծնողների երեխաներ անհավատ են, շատ անհավատ ծնողների երեխաներ հավատացյալ են։ Զուտ ժառանգությունը չի որոշում, որոշումը մարդու ընտրությունը իր ժառանգությանը, ու հաստատ Մովսես ուներ այդ ընտրությունը, կատարել էր հավատալու, վստահելու, հա, ընդունելու դա, որ ինքը Աբրահամի սերունդն է, ոչ թե թագավորի հերթական ժառանգորդն է Եգիպտոսում։ Դա իր ընտրության մասն է, ինքը ընտրեց հավատալ, ընտրեց ընդունել իր հավատքի ժառանգությունը, որ իր ծնողներից, իր հայրերից փոխանցվել է դրան։ Թեև դա այն ժամանակ է, որ հրեա լինելը պոպուլյար չէ, հրեա լինելը նշանակում է ստրուկ լինել, աշխատանքի լինել, հա, զրկված լինել ապրումություններից սովորական եգիպտացու կամ մանավանդ Եգիպտոսի արքայազն լինելուց։ Բայց ինքը ընտրեց դա, որտեղ ավելի մեծ արտոնություն, ավելի մեծ հարստություն համարեց Աստծո ժողովրդի մասը լինելը, ու դա իր ընտրությունն էր, քան թե դեպքերի իրադրությունների պատճառով Եգիպտոսի փարավոնի աղջկա զավակ դառնալը։ Դա էլ ինքը գնահատեց որպես մի Աստծո ծրագրի մաս։ Տեսնում ենք Ստեփանոսը ասում էր, որ ինքը սպանեց իր քարոզումը, դա Գործքի 7:25-ում է, Ստեփանոսը ասում է, որ երբ որ սպանեց Եգիպտացուն, կարծում էր իր եղբայրները կհասկանան, որ Աստված իր միջոցով այդ ազատությունը բերել է։ Այսինքն ինքը հավատում էր այդ խոստումին, որ Աստված Աբրահամին տվել էր 400 տարի առաջ դրանից, որ մի օր, երբ որ իրանք իջնեն Եգիպտոս, կաճեն, կբազմանան, հետո կնեղեն իրենց, և Աստված մեծ բազուկով, զորավոր բազուկով դուրս հանեն իրենց։ Հավատում էր ինքը, ու ինքը հավատում էր պաստորը, որ ինքը այդ ժողովրդի հետ պետք է լքի այդ Եգիպտոսը, թեև ինքը ամեն ինչ ուներ այդ Եգիպտոսում, ավելին քան եգիպտացիք ունեին, բայց ինքը հավատաց, որ ինքը պետք է թողնի այդ Եգիպտոսը, մի օր հեռանա այդ ժողովրդի հետ, այդ ստրուկ, նեղված, ճնշված, լքված, արհամարված հրեա ժողովրդի հետ, ինքը նրանց մասն է, և ոչ թե այս եգիպտացիների մասն է, կամ ինքնությունը իրան վերա։ Ու այդ, որ ինքը գիտեր, որ իր ձեռքով ալնել, շատ նա ինքը ինչ-որ ձևի խորել էր, մտածել էր, ինչ-որ բացահայտումներ ուներ, իր իրեն ժառանգված հավատքի միջոցով։ Այն հավատքը, որ մեզ փոխանցվել է, մեր հայրերի կողմից, այսօր առկա է եկեղեցում, առաքյալների կողմից, լիքը բան մեզ կասի, կսովորեցնի։ Մենք շատ բան կարող ենք հենց այդ հավատքով։ Եվ այն, որ Պողոս ասում է, երբ որ մեծացավ, չընդունեց Պարանոնի աղջկա որդի ասվելը, որ ավելի լավ բան համարեց Աստծո ժողովրդի հետ չարչարվելը, քան թե մեղքի ժամանակավոր զվարճությունը, ավելի մեծ հարստություն համարեց Քրիստոսի նախատինքը, քան թե Եգիպտոսի գանձերը, այս ինչի հիման վրա է, այդ հավատքի վրա, իրեն փոխանցված հավատքի վրա, իդեպ Աստվածաշունչը գրված չէր, Սուրբ Հոգով չէին կրթվում, եկեղեցի չկար, որտեղ ինքը կայցել էր, բայց ինքը լուրջ էր իր հավատքի ժառանգության վերաբերյալ։ Սակայն, երբ որ ինքը փորձեց այդ հավատքով ավելին անել, ձախողեց, սպանեց Եգիպտացուն, որպեսզի հրեաները իմանան, որ ինքը հրեա է, ինքը իրենց կողմից է, բայց հրեաները մերժեցին իրեն, և Հովսեփը ստիպած, Մովսեսը ստիպած փախավ Եգիպտոսից, և 40 տարի բնակվեց Անապատում Մադյանի երկրում, բայց հետո 40 տարի անց Մովսեսը մեկ այլ հավատքի փորձարկումն է ցավ, անձամբ հանդիպեց Տիրոջը,
Գիտեք ինչու? Որտեւ ինքը հավատալին էր մնացել, իրան ժառանգված, այն քչին, այն քիչ հավատքին, որ տրվել էր իրան, ինքը դրան հավատալին էր մնացել, ինքը դրանով դեմ էր գնացել Եգիպտոսին, ինքը դրանով դեմ էր գնացել Փարավոնին, ինքը դրանով էր փոքր հավատքով իրան ժառանգած, մեծ գործ էր ուզում անել, որքան ավալ է կանել այդ մեծ գործը մեծ հավատքով. Միամար Աստված եկավ Մովսեսին, ու իրան մեկ այլ փորձառություն տվեց, այդ ողջ մորենի միջոցով Աստված խոսեց Մովսեսին, նշաններ տվեց իրեն և հետ ուղարկեց Եգիպտոս. 23-26 խոսքեր է Եբրայցիներ 11-ի առաջին իր այդ ժառանգած հավատքի փորձառության նկարագիրն էր, բայց արդեն 27-29-ը այդ անձնական հայտնության, անձնական ճանաչման, անձնական հանդիպման ու փորձառության վրա եղած հավատքի ձեռքբերումն էր. Տեսեք ինչ արեց. 27-րդ. Հավատքով Եգիպտոսը թողեց, սա ելիցն է, և չվախեցավ թագավորի բարկությունից, որտև համբերեց, որովհետև տեսնում էր անտեսանելի և Աստված այդ անտեսանելի. Տեսանելի թագավորից չվախեցավ, որտեղ տեսնում էր անտեսանելի թագավորին. Տեսանելի թագավորի զորքերից չվախեցավ, որտեղ անտեսանելի զորությունն էր տեսնում. Ու սա արդեն այդ երկրորդ փորձառությունն էր. Ինչու? Որտեղ քչի մեջ հավատալի մի օղին տրվեց շատը. Այս նույն սկզբունքը գործեց. Ու այն աստվածային առաքելությունը, որ ինքը հավատքով ընդունել էր, այս անգամ անձամբ ստացավ Աստծուց, որ Աստված ասեց, «Արի քեզ ուղարկեմ Եգիպտոս»։ Աստված ասեց, «Ես քեզ ուղարկել եմ Եգիպտոս»։ Ասեց, «Արի հիմա քեզ ուղարկեմ Եգիպտոս»։ Սա այլ փորձառություն է, մինչև այդ ինքը գիտեր, որ ինքը պիտի անի, բայց չուներ Աստվածային կոչը, Աստվածային հայտնությունը։ Հիմա Հիսուս ասում է, «Նա ով ինձ սիրում է, իմ խոսքերը կպահի, ես ինքս կհայտնեմ իրեն»։ «Նա ով ինձ սիրում է, իմ խոսքերը կպահի, ես ու Հայրը կգամ Օթևան կանեք իրեն»։ Ճիշտ ինչպես, երբ որ քեզ տրված այն քիչ հավատքի մեջ դու հավատալին ես, արձագանքը Աստծո ավելին է, շատը, լիարժեքը։ Ճիշտ այդ երեկոյի նման մենք բոլորս այսօր այդ երկու իրականությունների հետ առնչվում ենք։ Մենք մի կողմից ունենք խոստումներ, ակնկալիքը մեծ կարևոր բանի, արթնության, տիրոջ գալեստյան, նոր աշխարհի, փրկության, հափշտակության, թագավորության, այո, ամեն։ Բայց մյուս կողմից ունենք ցավը, կորուստը, անորոշությունը, վախը, COVID-ը, չէ՞, հիվանդությունները, և այլ շատ անհատական վախի պատճառներ, որոնք մեզ ստիպում են այսօր ապագային ավելի վախվորացին է, նույնիսկ ավա այսօրին, այսօրվա մեր իրականությանը։ Որ իրավիճակում են, որ գտնվում ես, մնա քեզ վստահված, քեզ տրված հավատքի մեջ, ինչքան էլ ինքը քեզ քիչ ա տվում, մնա այնտեղ, պահի իրան։ Իրականում Հիսուսը շատ քիչ բան էր ասել իրանց, եւ որ ասաց, «Ով իմ սիրում է, իմ պատվիրանները կպահի, իմ խոսքը կպահի», շատ քիչ բան էր ասած իրանց։ Շատ բան չէր ասել Հիսուսը, եթե նայենք ինչ էր դրանից առաջ Հիսուսը կարոզել իրենց խոսել, շատ քիչ բան կար, երեամուններն են մի քանի բան, ասենք լեռան քարոզից եղել, նայենք չի, որ այն խորություն են խորհուրդներ, որ մենք այսօր քարոզում ենք իր գեղեցում, կամ հավատում ենք, կամ ընթերցում ենք նոր գտակարանում, այդ քիչը պիտի պահեին իրանք, այդ քիչը պետք է ապրեին իրանք, որտև ապագան անորոշ էր, ասես չվախենակ, սրտեն չխռովի, ես ձեզ որ չեմ թողնելու, ձեր հետ եմ լինելու, աշխարհի մեջ նեղություն կունենաք, չվախենակ, ես այդ աշխարհին հաղթել եմ։ Այն քիչը, որ ունեք, մնացեք այդ քչի մեջ, մնացեք այդ քչով, ու ես ձեզ ավելին եմ տալու, ես ու Հայրը կգանք կմնակվենք ձեր մեջ, ես ինքս ինձ կհայտնեմ ձեզ, կառաջեմ Հայրը մխիթարիչին կտա, ձեզ ամեն ճշմարության կառաջնորդի, հա՞, կանդիմանի աշխարհի ներքի համար, Դատաստանի համար, արդարության համար, բայց ձեզ կառաջնորդի ճշմարության, իմ ասածները կհիշեցնի ձեզ, կսրբացնի ձեզ, կմոտեցնի ձեզ, և այլ, այլ, ինչու, որտեղ դու հավատալին ես մնացել քեզ տրվածի մեջ։ Այն, երբ որ դու ընթերցում ես խոսքը, երբ որ լսում ես եկեղեցում, երբ որ խոսքը, որի վրա դու մտորում ես, թող լինի այդ քիչը,
բայց ինքը կարևոր է։ Կարևոր է կյոջ համար, քո դրա այդ քչի մեջ եղած հավատարմության հիման վրա քեզ ավելին բերելու համար, ավելին տալու համար, ավելին ավելացնելու համար։ Կապ չունի ինչ իրավիճակում ես գտնվում, ինչն է քեզ վախեցնում, ինչ անորոշությունն ես, աշխատանքի, մասնագիտական, առողջական, չգիտեմ, եւ այլ, մենք բոլորս խնդիրներ ունենք, բոլորս, որպես աշխարհ խնդիրների աշխարհ։ Բայց մեր ասած ես որ չեմ թողի, չխառնվեք իրը։ Մնացեք այդ, եթե սիրում եք ինձ, իմ խոսքը պայք, իմ ասածի մեջ է, սուտ մի խոսա, որտեղ վախեցար ինչ-որ բան կորցնելուց, մի կեղծիր, որովհետև մտածեցիր, եթե տենց չանես, չգիտեմ, ավելի վատ կլինի եւ այլն։ Մնա իրախոսքի մեջ։ Ամեն։ Մնա իրախոսքի մեջ։ Աշխարհը այսօր ուզում է տեսնի իրը, Աստծո որդիներին ուզում տեսնի, ոչ թե որոնք իրեն են նման, որոնք Աստծուն են նման։ Աշխարհը Աստծուն չի ճանաչելու այլ ձևով, եթե ոչ մեզանով։ Ու եթե Հայրը գալու է բնակվի մեր մեջ, Աստված աշխարհը տեսնելու է Աստված, որ մեր մեջ է։ Աշխարհը նախ կտեսնի մենք, որ սիրում ենք իրան և պահում ենք իր խոսքը, և դրա համար կտեսնի Աստծուն, որ մեր մեջ բնակվում է։ Որտեղ որ գտնվում ենք, չվախենք, չթուլանանք։ Թող երկար տևի։ Մովսեսի համար 40 տարի տևեց այդ երկու հավատքի, հավատքով ես արեց, հավատքով ես արեց, հավատքով ես արեց, բայց այդ երկու հավատքների մեջ 40 տարի անապատն էր, 40 տարի ձախողված վիճակ էր կարծես, 40 տարի Եգիպտոսից էլ, Իսրայելից էլ, ամեն ինչից էլ հեռու գտնված վիճակ էր։ Գրված է 40 տարի անց 80 տարեկանում Մովսեսը առածեցնում էր իր աներոջ հոտերը, իր հոտերը չուներ անգամ, հեչ Հակոբի որդին չէր, հեչ Հակոբի սերունդի չէր, Հակոբը էր 40 տարի ինչ է, ողջ Մովաբ իրավիճակ էր, ոչ ոչ այդ տարածքը իրանը կլիներ։ Այնքան էր այդ այդ ձախողված, հիասթափված, հուսահատված վիճակում։ Բայց եթե կարդում ենք Եբրայեցիների թղթում, չեք տեսնում հուսահատված Մովսեսին, չեք տեսնում ձախողված Մովսեսին, տեսնում ենք հաջողված Մովսեսին, հաղթանակած Մովսեսին, որտեղ պահել էր իր քչի մեջ հավատարիմ լինելը, մնացած Աստծո գործը։ Ճիշտ ժամանակին Աստված եկավ ու այն, ինչ ինքը երազել էլ չէր կարող, արեց իր միջոցով։ Ժամանակ կա իմ ու քո համար, երբ որ կգա այդ հայտնության օրը, կգա իրա շարժվելու, կգա իրա մեր կյանքում հայտնվելու օրը, ու բաները կփոխվեն իր շնորհքով, իր կարողությամբ, իր միջոցով, բաները, որ փորձել ես, չի ստացվել, ձախողվել ես, կարող են դրանք մեղքերն էլ, որոնք չես կարողացել հաղթել, կարող են դրանք ինչ-որ ծառայության, միսիայի, ինչի հետ կապված շատ ես երազանքներ ունենք, նայում ենք մեր կարողության, ասում ենք, ես իմ երազանքին նայեմ, թե իմ գրպանին կամ կարողությանը։ Գալու է այդ ժամանակը, մնա հավատարիմ քչի մեջ։ Աստված առավելի Աստված, ավելի Աստված, ու ինքը կտա ավելի։ Ու վերջի խոսքը ասեմ, վերջի բանը, 27-րդ խոսքում Մովսեսի համար, հավատքով կարմիր ծովից անցան։ Մինչև այդ եզակի, մինչև այդ մենակ Մովսեսի հավատքի մասին է, հավատքով Մովսեսը սարեց, բայց վերջում արդեն իր զուտ հավատքը չի, արդեն մյուսների հավատքն է նայել, արդեն ինքն է դարձել ժառանգություն ուրիշների հավատքի համար, արդեն իր հավատքի վրա ուրիշներ են հենվում, իր հավատքի վրա ուրիշներ են ելից արել, իր հավատքի շնորհիվ։ Այն ժառանգությունը, որ դու անցնում ես, նույնիսկ ես կարող ձախողակ համար ես, ժամանակ անցնում, առողջությունը անցնում, երիտասարդությունը անցնում, խնդիրներն են անցնում կարծես, հնարավորություններն են անցնում, մի նայ ոչ մի բան, նա իր Աստծուն, իր ժամանակին։ Ուրեմն կգա իր ժամանակը, իր ելիցի ժամանակը, այն ժամանակ ոչ միայն դու, այլ քեզանով շատները կօգնվեն։ Սա Աստծո սկզբունքն է, մնանք հավատարիմ, որտեղ որ ենք, եթե սիրում ենք իրան, պահենք իր խոսքը, ապրենք իր խոսքի մեջ, ու ինքը ճիշտ ժամանակին կգա, կհայտնվի, կդրսևորվի, կազատի, կփոխի, կբժշկի,
կորտնի, կավելացնի ամեն ինչ ծիծաղերը քեզ եւ քեզանով այն ժողովրդին, որ ունի Աստծո մաղթը։ Եկեք կանգնենք դիտակ։ Մեր Աստված ու մեր Հայր, ամեն օրդնության Աստվածը, որ մեզ օրդել ես ամեն երկնային օրդություններով Հիսուս Քրիստոսի մեջ, որի մեջ ամեն բան բովանդակել ես, թե ներքային, թե գալիքում և թե անցյալում, որ ամեն բան լինի Քրիստոսի ներքո, ու մենք հետ նրանով, ու մեզ ընտրել ես հարուտենությունից առաջ, որ մենք իրա գովեստը լինենք, մենք իրա սիրահարները լինենք, ոչ թե ուղղակի մեզ ստիպելով սիրելու իրան, այլ տեսնելով այն գործը, որ ինքը արելու անում է մեր մեջ ու մեր համար, օգնա մեզ ավելի ու ավելի նվիրվել իրան ամեն օր, ավելի ավելի վստահել իրան, պահելով իրա խոսքը, իրա կամքը, որ հայտնել ես մեզ քո օգու ձեռքով, որտեղ յուրաքանչյուրիս հավատարին մնալով են քչի մեջ, որ տրված ես, այն ինչին գիտենք, որ հավատում ենք, այն չգիտենք, որ քո խոսքն ա ու քո կամքն ա, մնալու հավատարին անկախ իրավիճակից, որպեսզի մեր բոլոր են ակնկալիքները, որոնք ունենք, իրականանան ավելիով, քո ուզած ժամանակին, քո ուզած ձևով, ավելին քան մենք կարող ենք պատկերացնել ու երազել, որպեսզի մեզ տրված հավատքով անցնենք ամեն մեր գայթակղությունները, վախերը, խնդիրները, Հիսուսյանը, որպեսզի դու ինքդ հայտնես մեզ ավելի ու ավելի, որպեսզի դու բնակվես մեր մեջ կենդանի քո ներկայությունով, որպեսզի մենք քեզ կրենք ամեն տեղ, ամենուրեք, որտեղ դու մեր մեջ ես, որտեղ մենք քո խոսքը ապրում ենք ու հավատարիմ ենք մեզ վստահված ենք քո օգու ձեռքով, որպեսզի ոչ միայն մենք, այլ մեզանով շատերը օգնվեն, ու քո թագավորությունը լցվի, քո կամքը, քո որդիները, որոնք այսօր դեռ աշխարհում են, որոնք դեռ կարիք ունեն տեսնելու ու լսելու քեզ, ճանաչեն քեզ մեր միջոցով, մեր հավատարմության միջոցով, մեր ամեն նեղության, դժվարության, մեր վախերի մեջ, կորուստների, ցավերի մեջ, քեզ սիրող մնալու, քեզ հավատացող մնալու միջոցով, Հիսուսի անունով, ամեն։